Ես պատգամավոր եմ եղել 20 թվականին եւ հիշում եմ, թե մենք ինչ ջանքեր էինք գործադրում վաղամեռիկ դիվանագետ Արմեն Խարազյանի հետ, որպեսզի Միացյալ Նահանգներից հենց պատերազմի ընթացքում հնարավորություն ստանանք դրոնային կարողություններ ձեռք բերելու։ Ի՞նչն էր խոչընդոտում, պարոն Բաբաջանյան, ՀԱՊԿ-ը։ Հայաստանը ընդհանրապես վախենում էր նույնիսկ պաշտոնական նամակ գրել։ Եվ մենք մեծ ջանքերի գնով հասանք նրան, որ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը մի այսպես շատ լղոզված մի նամակ գրի, գաղտնի ընթացակարգով այդ նամակը կարողացանք անցկացնել, հասցնել ամերիկացիներին։ Արտգործնախարարությունը հրաժարվեց այդ նամակը հասցնել Ամերիկա։ Ավելին ասեմ, Միացյալ Նահանգներում մեր Հայաստանի դեսպանատունը հրաժարվեց դրան ընթացք տալ, որտեղ բոլորը վախեցած էին։ Վախեցած էին ռուսներից։ Դուք ուղղակի չեք պատկերացնի մենք ինչ ճանապարհ ենք անցել, որ Հայաստանի նախագահականում այն ինչ որ դուք հիմա տեսնում եք, դա անպատկերացնելի եւ անիրագործելի երազանք էր 5-6 տարի առաջ, որովհետեւ ոչ թե ամերիկացիները հրաժարվում էին, այլ որովհետեւ Հայաստանում իշխանության մեջ էին մարդիկ, ովքեր միայն ռուսական հրահանգի էին սպասում։